Հայաստան։ Ամեն անգամ, երբ որ Վեհափառ Հայրապետը որևէ հոգևորականի կարգալույծ է անում, ձեր թիմակիցները գրում են, երևի նաև ձեր ցուցումով կամ ձեր իմացությամբ, որ, ասենք, այսինչ հոգևորականը կարգալույծ չէ, նա շարունակում է զբաղվել իր հոգևոր ծառայությամբ։ Ու մարդկանց մոտ հարց է առաջանում, բայց եթե Վեհափառ Հայրապետը այդ մարդկանց օծել է, սարքել է եպիսկոպոս, թեմի առաջնորդ, չգիտեմ, ինչ որտեղ նշանակել է որպես հոգևոր սպասավոր, ո՞նց եք դուք որոշում, որ այդ մարդը կարգալույծ եղած է, թե կարգալույծ եղած չէ։ Նույն կերպ, որովհետև, ասենք, Գարեգին երկրորդին դուք կաթողիկոս չեք համարում։ Նույն կերպ կարող են, օրինակ, ձեզ վարչապետ չհամարել, ասել, դե որ Նիկոլ Փաշինյանը վարչապետ չի, իր նախարարներն էլ նախարար չեն ու չընդունեն, օրինակ, ձեր որոշումները։ Նախ սա ո՞նց եք նորմալ է գնահատում, թե ոչ, որովհետև նույն հաջողությամբ կարող է, օրինակ, Առաքել Սրբազանը չհամարվել եպիսկոպոս, որովհետև Արգիշտի Քյարամյանի հայրն է և զավակ ունի։ Ինչպես դուք եք ասում, որ Կտրիչ Ներսիսյանը ձեր խոսքերով ասած զավակ ունի։ Եվ մի բան էլ Միքայել Մինասյանից ֆինանսավորման թեման ազգային ժողովում շատ քննարկվեց, դրան նաև հետագա զարգացումներ եղան։ Ի վերջո Մինասյանն էլ նորից արձագանքեց գրառմամբ, ձեզ և Ռոբերտ Քոչարյանին տես նույն ասելով, որ դուք իրար հետ նույն խաղն եք խաղում և այլն, բայց չմտնելով իրանց այդ ընդդիմադիր խոհանոցի մեջ։ Ի վերջո Միքայել Մինասյանը ձեզ ինչպես է ֆինանսավորել, հայկական ժամանակին բոլորը գիտեին, այն ժամանակ ես էլ հիշում եմ, որ քննարկում էր, որ հայկական ժամանակին Միքայել Մինասյանի հետ կապված պրես ստենդը անվերադարձ պայմանագիր է կնքել ձեր թերթի հետ, որպեսզի ձեր թերթի ամբողջ վաճառքի գումարը երաշխավորված դուք ամեն ամիս ստանաք։ Հիմա Միքայել Մինասյանը ձեզ որքան գումար է ամեն ամիս տվել, ինչ նպատակով, արդյոք դա շանտաժի սպառնալիքի տակ է եղել, թե ոչ։ Ես այդ հարցի մանրամասն անդրադարձել եմ ազգային ժողովում հարց ու պատասխանի ընթացքում։ Հայկական ժամանակ օրաթերթը եղել է ինչ որ մի ժամանակահատված Հայաստանի Հանրապետության ամենամեծ տպաքանակ ունեցող, ամենամեծ պահանջարկ ունեցող, ընթերցողների ամենալայն զանգված ունեցող թերթ։ Հայաստանի Հանրապետությունում թերթերի տարածման շատ սահմանափակ ռեսուրսներ են եղել և բնականաբար պետք է այդ ռեսուրսներից օգտվել և ի տարբերություն մյուս թերթերի, երբ որ հայկական ժամանակ օրաթերթի մեկ համարի 100 դրամից վաճառք, վաճառող ընկերությունը ստացել է 30 դրամ և մյուս թերթերը, օրինակ, ստացել է 20 դրամ, 18 դրամ, 25 դրամ, հետևաբար տվյալ դեպքում ոչ թե հայկական ժամանակին են փող տվել, այլ հայկական ժամանակն է փող տվել։ Եվ դա արտահայտված է բազմաթիվ հաշվապահական թղթերում։ Եվ ես կարծում եմ, սա այնպիսի փաստ է, որ տասնյակ տարիներով քննվել, վերլուծվել է եւ այլն եւ այդպես շարունակ։ Հետևաբար ես Հայաստանում գործող ընկերության հետ, որը ոնց էր կոչվում, հայ մամուլ էր, ինչ։ Չգիտեմ ինչ էր կոչվում, հայ մամուլ էր, թե ինչ էր կոչվում, Հայաստանի բոլոր թերթերը վաճառվել են այդ համակարգի միջոցով, բացառապես, բացարձակապես բոլոր թերթերը։ Միայն ՀԺ-ն չի ունեցել, էլի են եղել նման պայմանագրեր, բայց եթե նույնիսկ ՀԺ-ն է ունեցել, ՀԺ-ն եղել է շուկայի թիվ 1 թերթը եւ բնականաբար շատերն են ուզեցել պայմանագիր կնքել հայկական ժամանակը վաճառելու եւ դրա վաճառքի արդյունքում շահույթներ ստանալու եւ հետեւաբար հայկական ժամանակն է գումար տվել եւ ոչ թե հայկական ժամանակին են գումար տվել եւ դա արտահայտված է հաշվապահական թղթերով, վճարված հարկերով, հաշվապահական հաշվետվություններով եւ այլն եւ այդպես շարունակ։ Ինչ։ Շատ լավ, մի րոպե, մոնիտորինգ արեք, ուրեմն մոնիտորինգ արեք եւ տեսեք, որ հայկական ժամանակը չկա այդպիսի մարդ, որի վերաբերյալ ունեցել է որևէ կաշկանդվածություն իր հիմնադրման առաջին օրից։ Ով ուզում ա լինի, կլինի դա Սերժ Սարգսյան իր ընտանիքի անդամներ, Ռոբերտ Քոչարյան իր ընտանիքի անդամներ, այլ կոռուպցիոն շրջանակներ եւ իրանց ներկայացուցիչներ։ Հայկական ժամանակի բոլոր հրապարակումները առկա են եւ որևէ մեկը չի կարող այդպիսի պնդում անել։ Եթե որևէ մեկը այդպիսի պնդում անի, կգտնվեն տասնյակ, տասնյակ, ոչ թե մեկ, ոչ թե երկու, այլ տասնյակ հրապարակումներ, ներառյալ կոռուպցիոն բացահայտումներ եւ ինչ այլոց հայկական ժամանակի գործունեությունն է, որ Հայաստանում հիմք է դրել եւ հիմքեր է ստեղծել Հայաստանի Հանրապետությունում ժողովրդական ոչ բռնի թավշյա հեղափոխության համար։ Հետևաբար ձեր եւ այդ կարգի բոլոր մնացած մտահանգումները պարզապես մտացածին են։ Հոգևորականների մասին չասացիք։ Ինձ կարող ձեր ծառայության անդամներ չեն քննել։ Թող փորձեն։ Ասում եմ, թող փորձեն։ Թող փորձեն։ Հենց այդ եմ ասում, մենք ունենք, որովհետև ժողովրդից ստացել ենք այդ իշխանությունը բանեցնելու լեգիտիմ մանդատ։ Եվ մենք Կտրիչ Ներսիսյանի նման ինքնակոչ չենք։ Եվ այո, մենք չենք ճանաչում Կտրիչ Ներսիսյանի կայացրած որևէ որոշում եւ իմիջիայլոց։ Իմիջիայլոց, այդտեղ արդեն մենք իրավական արձանագրումներ ունենք եւ բոլորը պարտավոր ենք պետության մեջ հաշվի նստել իրավական արձանագրումների հետ, անկախ նրանից որտեղ են աշխատում։ Վարչապետ են, կառավարության շենքում են աշխատում, թե որևէ այլ տեղ։ Ներառյալ դուք, ներառյալ նաև այն մարդիկ, ում անունը տալիս եք։